Փարաքարի համայնքապետի սպանության համար ձերբակալված Նարեկ Օհանյանի փաստաբանը հայտարարել է, որ խորը հակասություն կա քննչական կոմիտեի նախագահի հրապարակային հայտարարության եւ իր պաշտպանյալին առաջադրված իրական մեղադրանքի միջև։ Փաստաբանը հիշեցրել է, որ 2 օր առաջ քննչական կոմիտեի նախագահը հայտարարել էր, որ Նարեկ Օհանյանի նկատմամբ քրեական հետապնդում է իրականացվում առերևույթ հանցանքին օժանդակելու համար, բայց Օհանյանին փաստացի մեղադրանք է ներկայացված ոչ թե օժանդակելու, այլ սպանություն կատարելու համար։ Դատարանն էլ Օհանյանին կալանավորել է հենց այդ հիմքով։ Փարաքարի համայնքապետ Վալոդա Գրիգորյանի սպանության իրական հեղինակը 20-ամյա Գևորգ Հարությունյանն է, ըստ իրավապահների, որը խոստովանել է հանցանքը, ասել է, որ պատճառը եղել է վրեժխնդրությունը։ Սպանությունը կատարել է իր մտերիմ ընկերոջ Գրիգոր Օհանյանի վրեժը լուծելու համար, վերջինիս մահվան մեջ մեղադրելով սպանված համայնքապետ Վալոդա Գրիգորյանին եւ նրա շրջապատին։ 20-ամյա մեղադրյալը պատմել է, որ 1 ամիս շարունակ հետևել է զոհին, նախապատրաստելով սպանությունը։ Ի դեպ, իրավապահները խուզարկության ժամանակ հայտնաբերված մարզասրահի քարտի միջոցով են պարզել սպանության հեղինակի ինքնությունը։